Երկու խոսք։ Սփյուռքից եք, հա։ Ասենք, գործով միայն, խոսքով չէ, գործով։ Եկել եք ի աջակցություն վեհափառ հոր, որտեղից եք եկել, Լիբանանից։ Չէ, Հայաստանից։ Հայաստանից եք։ 14 տարի արդեն այստեղ եմ։ Հա։ Սփյուռքահայ, հայասեր, ազգասեր ժողովուրդ։ Ինչ ունեք ասելու այն 10 տիրադավների, ոնց որ իրենց բնութագրեց Միքայել Սրբազանը, որ առաջարկում են վեհափառ հայրը գնա եւ հանդիպի Նիկոլին եւ հրաժարական տա։ Դե ասում եք, դիրադավներ են, ինչ ասեմ, դավաճաններ են։ Եկեղեցու ազգի դավաճաններն են, ինչ ասեմ։ Որ ու կա երևի իրենք էլ իրենց պատասխանը կստանան։ Ով որ եկեղեցի կբաժնէ, սատանային է։ Ով որ եկեղեցին կմիացնէ, Յիսուսին է։ Հայտնի է։ Ասում է, ես Աստծո առաքելությամբ եմ առաջնորդվում, այսպես եմ ուզում, ես պիտի գամ վերանորոգեմ ներքին կյանքը, կանոնակարգը փոխեմ։ Արդեն Նիկոլն է ասում։ Նիկոլով, հա։ Արդեն նորոգված է։ Վարչապետի աթոռին նստած մարդ։ Հա, ճիշտ է, աթոռին նստած։ Քանի մենք այդպիսի վարչապետ չունենք։ Մեր վարչապետը Եռաբլուրն է։ Ինչին իմաստով դուք ամենուն հարցում կհարցնեք։ Ով եք հարցնել։ Ինչ ասելով այսինքն հարցում կհարցնեք։ Դուք ձեզի ներկայացնեք։ Դուք պետք է ձեզ ինքը ներկայացնել առաջ, որպեսզի Շատ ճիշտ եք, Անժելա Թովմասյանն եմ ես։ Բայց որտեղ ինչի Լրատվամիջոցի ղեկավար եմ։ Շնորհակալություն։